Ես չգիտեմ առաջ ուր պիտի գնանք։ Փչացող ապրանքա ջուրը տակից գնում ա, հաթդ ջոկել եմ, կփչանա կգնա։ Քու փչացող ապրանքով ինձ մի սպառնար, նախ պիտի երթանք, ներկայանանք անգեի հետ, կուր կուզեք գացեք։ Ափսոս էլ ա, մի ժամ էլ անցավ թափելու ես։ Դու մարդ չես, այ մարդ։ Էս էլ մարդ ա, իծեն հանում ա, որովհետև տեսնում ա, հասկանում ա, որ պետք ա։ Նու, ինձ լսի, շոֆերին ասա ուղղես։ Ասենք ինչ եմ քեզ հետ խոսում։ Ընկեր վարորդ, խնդրում եմ, սկզբից գնանք էս հասցեով։ Ոչ, ես թույլ չեմ տար։ Սկզբից ես էս տունն եմ մտնելու։ Ոչ, ընկեր վարորդ։ Ես ասացի սկզբից էստեղ, հետո նոր ցուցահանդես։ Նախ պիտի երթանք ցուցահանդես, հասկացա՞ք, ընկեր վարորդ։ Ընկեր վարորդ, դու միայն ինձ լսիր։ Ես պատվիրակության ղեկավարն եմ, ես քեզի կսեմ ոչ։ Էս կողմ, էս կողմ, Երվանդ, էս մարդուն մի շշկլացրու։ Հարգելի ընկեր, նախ այս կողմ պիտի գնանք, հետո նոր ցուցահանդես։ Վերջապես կասեք, թե ուր են գնալու, գրողը տանի, հոգիս հանեցիք։ Յա, էս ի՞նչ ես անում, այ մարդ, հոյ, կուշանանք։ Շատ շնորհակալ եմ։ Ես ձեզ համար խաղալիք չեմ։ Լավ, Երվանդ, տղա, լավ։ Ամայակ Ստեփանյան, անմիջապես նստիր ավտոմեքենան։ Տաքսի։ Մի խայտառակի։ Համո ջան, դու դրա երեսից ինչ ես ավտոյից իջնում։ Թաթուլ ջան, դա մարդ չի, Երևանից ասել եմ, որ առաջ ես ապրանքն ենք տանում, տեղ հասանք, ասում է, չէ, ես համաձայն չեմ, ես ղեկավար եմ, էլ չեմ ուզում, Թաթուլ, մի խառնվի։ Մայստր ջան, Համոյին պտի ներես։ Կխնդրեմ իրեն հարցնես, թե ինչ գործի համար եկած ենք այս քաղաքը։ Դու նա շատ է հասկանում, թե ինչի ա եկել։ Եկանք հասանք, դե Համոն էլ բնավորությունը սարդ ա, բայց սրտում բան չկա։ Երթանք։ Այ շնորհակալ եմ։ Կաղաչեմ։ Օր, Համո ջան, օր։ Նստիր, նստիր, թե քո խատրը չէր էլի։ Որտե՞ղ է Հայաստանի Դեռ չի պատվիրակությունը։ ներկայացել։ 20 տեղ։ Շատ տարօրինակ է, որ մինչև հիմա տեղ չեն հասել։ Օդանավակայան զանգահարել ես։ Իհարկե, ինքնաթիռն արդեն ժամանել է, բայց նրանք դեռ չեն երևում։ Գիտեք ինչ պետք է անել։ Ուշադրություն, մրցույթի ադմինիստրացիան սպասում է։ Կրկնում եմ, մրցույթի ադմինիստրացիան սպասում է Հայաստանի պատվիրակությանը։ Համո, ջան, Երգի, Երվանդ ջան, երգի, մարդս որ երգում ա, սիրտը բացում ա, լավ իմացի, հա, այ էդ եմ ասում, էլի։ Էլ երգի։ Այ, Մայստրո։ Երգի, Երվանդ ջան, երգի։ Ես ղեկավարներն չեմ։ Ես դեմոկրատ եմ։ Մայստրոն զեն չունի, զեն։ Վարորդը երգի։ Վարորդը երգի։ Մրցույթի են եկել խոհարարները։ Գլխավոր դերերը կատարում են Արմեն Ջիգարխանյան, Համո, Երվանդ Մանարյան, Երվանդ, Ստեփան Հարությունյան, Թաթուլ։ Դերերում Սիմոնովա Նատաշա, Շերբակով Վոլոդյա, Մուրզաևա Կլավդիա Իվանովնա, Բասով Վլադիսլավ Կոնստանտինովիչ, Արա Բաբաջանյան Ստեփանե, Պերով Վասիլի Վասիլևիչ։ Կրկնօրինակում են Հովակ Գալոյան, Երվանդ Մանարյան, Խորեն Աբրահամյան, Մարգո Մուրադյան, Վիգեն Ստեփանյան, Լյուսի Հովհաննիսյան, Մայիս Ղարագյոզյան, Հարություն Մովսիսյան։ Չեմ գնում, ուզում եմ նայել։ Իսկ ես չեմ ուզում։ Դու ծիծաղում ես ու խանգարում ես աշխատել։ Դե, ասացեք, խնդրեմ, իսկ եթե դու այս տարի էլ չընդունվես քո այդ պարի ուսումնարանը, ինչու ժամանակից շուտ ազատվեցիր, գնացիր շինարարությունից։ Ես քո լավն եմ ուզում, հիմար։ Իսկ նա երբեք էս ճիշտը չի ասի։ Ախր ես այդ մարդու ուղն ու ծուծը տեսնում եմ։ Վերջացրու։ Մեծ մարդ ու տրալալաներով է զբաղված։ Լռիր։ Ինչ ես ուզում, ինչու ես եկել։ Իմ գործերի մեջ մի խառնվիր, քեզ ինչ թե ես ինչով եմ զբաղվում։ Մի նայիր, ուշադիր նայիր դրան, մի տես ինչ է հնարել, երգ ու պար է ուսուցանում։ Տեսեք, տեսեք, գլխի ճարը տեսել է։ Գնա այստեղից ու քո Վալյային կյանք սովորեցրու։ Վալյան ինչ կապ ունի։ Գնա։ Դե լավ։ Չեմ բացի։ Նատաշա, ինչու ես վռնդում նրան։ Այդպես չի կարելի։ Նա քո ընկերն է, այդքան ուշադիր է քո նկատմամբ, իսկ դու... Կլավա մորաքույր, այդ արդեն իմ գործն է։ Հա, իմ գործն է։ Ավելի լավ է ես գնամ։ Չեմ ցանկանում այդպիսի խոսքեր լսել։ Վլադիսլավ Կոնստանտինովիչ, մենք դեռ 20 րոպե ունենք, եկեք աշխատենք։ Խնդրեմ։ Սկսենք։ Գնացինք։ Լավ է։ Գլուխը բարձր։ Մեջքը ուղիղ։ Լավ է։ Ներեցեք։ Այո, այո։ Հիմարություն մի արա, գնա։ Յա, Նատաշա ջան, էդ ես եմ, քո քեռի Համոն։ Քեռի Համո, Վայ, ես քու ցավը տվեմ, Նատաշա ջան, աղջիկ ջան, այ, բալես։ Մորաքույր Կլավա, մի տեսեք ով է եկել, քեռի Համոն է, հայրիկի ամենամոտ ընկերը։ Համո Ստեփանյան։ Շատ հաճելի է։ Ինձ համար էլ։ Դե նստեք։ Ահա։ Ճանապարհից հոգնած կլինեք։ Չեմ ինչ հոգնած։ Տիկին Անուշ, աղջիկները քեզ հետ են։ Չէ, չէ, դու քեզանից պատմիր։ Կպատմեմ, որտեղ եք իջել։ Այնտեղ ամեն ինչ կանեմ։ Սպասել։ Հա, հա, դու մի մտածիր։ Ուրեմն մորաքույր Կլավայի հետ մի քիչ զրուցեք ու ես ուղիղ 2 րոպեից կազատվեմ։ Շատ կարևոր փորձ ունեմ, լավ։ Փորձ, Հիմա կգամ։ հա, գնա, մի մտածիր։ Սենյակ համեցեք։ Ներս համեցեք։ Հա։ Խնդրեմ։ Այստեղ։ Այո, այո։ Դե, ոնց է մեր աղջիկ Նատաշան։ Ինչ ասեմ, շատ լավ աղջիկ է։ Հա։ Հանգիստ է։ Ես նրանից գոհ եմ։ Ընկերոջս աղջիկն է։ Երբ իսկական դերասանուհի կդառնա։ Դժվարանում եմ ասել։ Փոքր ժամանակ երգում էր, պար գալիս, արտասանում էր իսկական դերասանի նման։ Վաղուց չեք տեսել ձեր ընկերոջը։ Հա։ Նիկոլային, ափսոս, մենք հիմա տարբեր քաղաքներում ենք ապրում, նա ոնց որ հարազատ ախպերս, միասին կռվեցինք Կրասնոդարը, վերականգնեցինք, հետո էլ Ռոստովը, այնպես որ Նատաշան աչքիս առաջ է մեծացել։ Մի բան ասեմ։ Կլավա մորաքույր, մի րոպեով կգաք։ Ներեցեք։ Մորաքույր Կլավա, իմ գործերի մասին ոչ մի խոսք, լավ։ Լավ։ Ինչու համոզեցիր ինձի։ Ինչու ժամանակը կորսնցունենք։ Գործ ունենք, եղբայր, պիտի երթանք։ Ուր բարձրացավ, գիտես։ Նատաշայի մոտ։ Նատաշան ով է։ Նիկոլայի աղջիկը։ Նիկոլային ով է։ Համոյի հին ռազմաճակատի ընկերը։ Նիկոլայ անոր բաց կթողնի։ Հա, հա, մայստրո, Նիկոլայը Ռոստովում է ապրում, աղջիկն է այստեղ սենյակ վարձում, սովորում է։ Գիտեմ, եղբայր, հիշեցի, Նիկոլայ, Կրասնոդար, աղջիկը դերասանուհի պիտի դառնա, բայց այս բոլորը մեր գործի հետ կապ ունի։ Ինձ վրա ինչ ես գոռում, է, մայստրո։ Է, քեզի չըսեմ, իրեն չըսեմ, ճակին պիտի, երթանք նայենք ուր է, է, չեղավ այսպես։ Ախպեր ջան, դու մի րոպե էլ սպասի։ Սրանք կփախին, ամեն բանի կհակաճառեն։ Եկուր ասոնց հետ դեմոկրատ եղիր։ Ապրես։ Վերջապես։ Սպասիր։ Համո ջան, մի հատ մեծը տաս։ Առ։ Ահա։ Արագ, արագ, ետ մի մնար։ Ցտեսություն։ Ես քեզի ըսի արագ։ Էլի շուտ անենք, տեսնում ես մարդ չկա։ Է, ինչ ունենք, քեշ պիտի ըլլայ, որ մենք առաջին ըլլանք։ Մայստրո ջան, քեզ դեռ բոլոր գիտեն։ Բոլորն ինձ գիտեն, ես ալ բոլորին գիտեմ։ Այ այսպես, գնացեք ուղիղ, հետո ձախ թեքվեք, միայն թե շտապեք, արձանագրությունը Արի, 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 արի։ Վայ, վայ, Թաթուլ, Երվանդ, սպասեք։ Մի տեսեք, է, ինչ ձիեր են, ինչ ուզես կձգեն։ Գիտության մեջ երբ կսեն ձիաուժ, ասանկ ձիեր նկատի կառնեն, հատկապես ասանկ, երեխա ատենես ձիերը գիտեմ։ Ինչու կխնդաք։ Չեք հավատար, տարիներ շարունակ պրիմա ժոկեյ եղած եմ։ Չի հիմար, որ սրանք նստել են ձիեր, չէ։ Վայ, մայստրո, վայ, հավատում ենք, հավատում ենք, արի, արի, գնանք, գնանք։ Է, կա հավատաք, դե ուրիշ։ Չեմ հասկնար, էս հոս բոլոր մուտքերը, ելքերը փոխած են, ոչ մի ցուցանակ չկա, աս ինչ բան է, եղբայր, ուր ես դրել, կա, Մայստրո, ուր է ցուցանակ։ Էն կինն ասեց ուղիղ։ Ճիշտ ասել, հա, էս կողմ եկեք։ Հա։ Համո, համո, հələ էստեղ նայ։ Ետ մի մնար, հիմա ատոր ժամանակ չէ։ Ահա, գալիս է։ Է, բոլոր մուտքերը փոխեր են։ Մայստրո ջան, մի հերսոտի։ Է, ժողովուրդ, նույն տեղը ֆռռում է։ Դե, պրյաման էս էլի։ Հոս եղանք, հոն եղանք, ամեն բան փոխված է, հոս չէ։ Արի, արի, հա։ Արի էս կողմ։ Երթամ։ Համո, մի հարցնեինք։ Ետ մի մնար։ Է, հիմա համոզվեցար, որ մա Երվանդ, իրավացի էս կողմ, էս կողմ։ Նորեն, է։ Ինչ։ Դու, այ գալիս եմ յա։ Ասեցինք էլ հետ մի մնա, արի։ Դե կոշիկը սեղմում է, նոր էլ։ Սարսակ սեղմել, թե չէ, էլի չես հասկանում, էդ էլ պիտի մենք ասենք։ Հավաքված, կազմակերպված, կաչը։ Լավ, լավ, կա։ Ես կներկայանամ, դուք նախասրահում ինձ կսպասեք։ Հասկացաք։ Հասկացանք։ Բայց ես պատրաստ չեմ, ես եկել եմ որպես պատվիրակության ղեկավար։ Դա ես չեմ վճռում, Վասիլի Վասիլիչին բացատրեք։ Ես կբացատրեմ։ Հեղինակները որտեղ են ստորագրում։ Նրանք հայտերի վրա կստորագրեն։ Լավ։ Բարև ձեզ, Վասիլի Վասիլիչ։ Հարգանքներ։ Ինձ հաղորդեցին, որ պատվիրակությունների ղեկավարները նույնպես պետք է մասնակցեն։ Այո, այդպես է որոշված։ Բայց ես չեմ պատրաստվել մրցույթին։ Ստեփանյանը առաջինն է պատրաստվում, իսկ Փափախչյանը երկրորդը։ Ես եկել եմ որպես պատվիրակության ղեկավար։ Հիանալի է։ Ուրեմն դուք էլ կմասնակցեք երրորդ տուրին։ Խորհուրդն անձամբ ձեզ հանձնարարում է սալատ պատրաստել։ Վասիլի Վասիլևիչ։ Այո։ Այս ինչ է ստացվում։ Սալատի մրցույթին միայն չորս պատվիրակություն է մասնակցելու։ Ո՞ւմ հետ եմ ես մրցելու։ Հապա մի մոտեցիր, մոտեցիր մեզ։ Խնդրեմ, ծանոթացիր մրցակցիդ հետ։ Երվանդ Բաբեիչ ճանաչված մասնագետ է ինչպես մեզ մոտ, այնպես էլ Եվրոպայում։ Հիանալի տիրապետում է իր մասնագիտությանը։ Քեզ դժվար կլինի մրցել նրա հետ, այնպես որ պատրաստվիր։ Վասիլի Վասիլևիչ, իմ սալատն արդեն պատրաստ է։ Թող Երվանդ Բաբեիչը լարի երևակայությունը։ Ես հանգիստ եմ։ Իմ գաղտնիքները ոչ ոք իմանալ չի կարող։ Ես երջանիկ եմ մրցել ձեզ հետ և մտադիր չեմ օգտվել ուրիշների գաղտնիքներից։ Ինչ հպարտն է։ Այ, այ, ճիշտ է։ Մայստրոն ասեց սպասի։ Ղալաթ արեց։ Մայստրոն ասաց։ Արի, արի, որ ես մտնում եմ, դու էլ մտիր։ Արի։ Սա ձեզ պիտի տա։ Ահա, խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ահա, տեսնում ես, էս տենց տեղերում գլուխը չպիտի կորցնես, կսովորես։ Թերևս մենք այս սալատի անակնկալը կհաղթահարենք, բայց ընկեր Խաչատրյանը այս հարցում մեղավոր է։ Համոն ո՞ւր է։ Բաղնիքում։ Համո։ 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 Հայջան մայստրո ջան։ Թերևս մենք այս սալատի անակնկալը կհաղթահարենք, բայց ընկեր Խաչատրյանը այս հարցում մեղավոր է։ Ինչի՞։ Բացատրեմ։ Ինք պարտավոր էր կապվել Վասիլի Վասիլևիչի հետ և ճշտել, որ պատվիրակության ղեկավարները նույնպես պիտի մասնակցեն մրցույթին։ Այ Երվանդ ջան, մենք էստեղից առանց պրիզ գնացողը չենք։ Դու իմացիր միջազգայինը որտեղ ա։ Արդեն պարզել եմ։ Որտեղ ա։ Բուդապեշտ կամ Վարշավա։ Ահա, ուրեմն գնացինք Բուդապեշտ կամ Վարշավա։ Այո, բայց Բուդապեշտի կամ Վարշավայի ճանապարհը այս մրցույթէն կը սկսի։ Հանգիստ կազմա, Իսկ սալատ պատրաստելը բարդ արվեստ է, չափազանց բարդ, ատոր համար մենք բոլորս պէտք է լուրջ մտահոգուած ըլլանք։ Աղո ջան, լտես։ Մի քիչ էլ ծեծի։ Հա։ Մի սառը ջուր տուր նոր թաթուլ։ Հիմա, Համո ջան, հիմա։ Մի հաշվով մարդ կարողանա այս մի 10 օրվա կարգը, հա, 50, 54 ռազմեր չիպս, բաց գույնի, հասմիկ, 38 համար, բագույնը։ Համո ջան։ Հա, տուր։ Մայստրո ջան, սառը ջուր։ Ինչ ջուր, եղբայր, ջուր խմելու եկած եմ, ես ուրիշ հոգս չունիմ, եղբայր։ Դուն իմ հոգեկան վիճակս չես զգար, որ ինձ ջուր կ'առաջարկես։ Այ մարդ, սա խառնած ա, էս Հոսեփը, էս գրած ա Մուշեղ։ Համո։ Հա ջան։ 140։ Համո, դուն կրնաս ինձ բացատրել, թե ինչու համար եկած ենք այս քաղաքը։ Առեւտուր ընելու համար եկած ենք այս քաղաքը։ Հոսեփ, Մուշեղ, բաց գույն, մուգ գույն, բարբարոսներ, դավաճաններ։ Իա։ Ուտել չես ուզում։ Չէ, դեռ չեմ ուզում։ Շոգ է, չէ՞։ Էն կողմ գնանք։ Չէ, ավելի լավ է, այ այն կողմ գնանք։ Այ մարդ, ուր կորան դրանք է։ Արի, արի, սպասենք։ Սպասենք։ Էլի թաթուլ մա կորել։ Նրանք մեզ կգտնեն։ Նատաշա ջան, շատ եմ կարոտել Նիկոլային։ Նամակ գրեցի, մոտս կանչեցի, բայց դե գիտես, ասում ա, ժամանակ չկա։ Ինչի ժամանակ չկա, ինչի նամակ չի, արձակուրդ չի հասնում։ Ասա նրան թող գա, ամոթ ա, մենք ջահել չենք, շուտ-շուտ պիտի հանդիպենք։ Միասին հանգստանանք։ Ինչ։ Ճիշտ եք ասում, պետք է հանդիպել, միասին հանգստանալ։ Դու ոնց աղջիկս կարաս բացատրես։ Լավ, ես նրան կասեմ։ Ա, խնդրեմ։ Ինչ նստեր ես, երթանք առևտուր ուտել։ Ներեցեք, դադեր։ Էլի բղավում ա։ Իսկ ինչու՞։ Դրան ով ա հասկանում։ Նատաշա ջան, մի կարևոր բան եմ ուզում ասել քեզ։ Կարելի՞։ Ահա։ Լավ։ Դու քերուսդ բանը մի պահի։ Ասա, էդ մարդը, որ հետդ էնտեղ պարում էր, էդ քո փեսացուն ա։ Չէ։ Չէ, դու ինձ ճիշտն ասա, մեր մեջ կմնա։ Չէ, չէ, քեռի, նա ուսուցիչ է, երկու պար է դասավանդում։ Ճիշտ ես ասում։ Վայ, փառք քեզ Աստված, էդ էս տիտրիկ մարդը մեր սազական չի։ Ճիշտ է։ Համո ջան, այս քու ուզածը, Հա, գտանք։ գնանք։ Ահա, խնդրեմ, Արամ, Աշխեն, մուգ գույն, բաց գույն։ Մորաքույր Հայկուշը երևի հենց Հա, այդպիսին նայ, նկատի աչքին ունի։ էլ է սիրուն երևում։ Վերցրեք, քեռի Համո, վերցրեք, նրան դուր կգա։ Քեզ այդպիսին էին պատվիրում։ Հա։ Է, գնիր ուրեմն, ինչ կսպասես։ Առնենք։ Իհարկե։ Ես այս գործից սկի գլուխ չեմ հանում։ Հիմա ամեն ինչ կառնենք։ Էլի Ես մոռացա փոխնեմ։ ում ինչ։ Արտեմին, Ռուզանին ու Գայանեին Հա, 44 հա, համար։ ճիշտ ես ասում, Վիզն գնացինք։ անպայման փակ։ Ասա, Թունե, որ Երևանից դուրս եմ գալիս, ոչ մեկին բան չեմ ասում, թե չէ, ես առեն, առ, հավանեն, չհավանեն։ Ատիկա անմարդկային է, եթե ժամանակ ունիս, ինչու խնդրանքը չկատարես։ Շատ էլ մարդկային Բայց ոչ գործի հաշվին, իհարկե։ Է, մայստրո ջան, ես ու Համոն մեր գործը գիտենք։ Է, դուք գիտեք, ես չգիտեմ։ Ինչ սալատ պիտի պատրաստեմ, տակավին անհայտ է։ Ժողովուրդ, էդ սալատի համար երեկ գիշեր մի բան եմ մտածել։ Ասա, տեսնեմ։ Բայց վախենում եմ ասեմ, ծիծաղեք։ Ասա, ասա, նայենք ինչ պիտի ասես։ Դե լավ ասեմ, վերցնում ենք ջահել դալար դանդուր։ Հա? Դանդուր։ Հա։ Մաքրում ենք, աղ ենք անում, սամիթ, ռեհան, քացախ, մի քիչ սխտոր, բիբար, դրեք առաջները թող ուտեն։ Ապրես Թաթուլ, երևանյան սալատի պրիզն էլ մերն է, Բայց ասիկա մեր պատվիրակության գաղտնիքը պիտի ըլլայ։ Ապրես, ապրես։ Քեզ կարելի է շնորհավորել, հարուստ քեռի է հայտնվել։ Ինչ է պատրաստվում նվիրել քեզ։ Ես գրքերս քեզ մոտ եմ թողել։ Մորաքույր Կլավան միշտ տանն է, խնդրեմ, գնա վերցրու։ Ես քեզ հետ խոսել եմ ուզում։ Իսկ դու վստա՞հ ես, որ գրքերն ինձ մոտ են, գուցե Վալյայի տանն ես մոռացել։ Դե բավական է, Վալյա, հա Վալյա։ Նատաշա։ Ես Նատաշան չեմ, ինձ շփոթել եք ուրիշի հետ։ Քաղաքացի, մի բղավեք։ Իսկ ի՞նչ է, քնած մարդ կա։ Ինչ լկտիություն։ Գալինա Սերգեևնա, ի՞նչ է պատահել։ Այս ակպելի աղջկանից բղավում է։ Երիտասարդ, դուրս եկեք խանութից, կարգը մի խանգարեք։ Հանգիստ թողեք ինձ։ Արի մի դուրս գանք այստեղից։ Չեմ գնա, չեմ գնա, ես ոչ մի տեղ չեմ գնա։ Կարող ես նկատի ունենալ, որ դեռ չհաջողվեց։ Գալինա Սերգեևնա։ Ա, լավ, լավ։ Գնա քո բաժինը։ Քաղաքացիներ, ցրվեք, ցրվեք, խնդրում եմ։ Բաց թող, ցավեցնում ես։ Նատաշա! Վայ, իմ քեռին, ավելի լավ է գնաս, թե չէ աղմուկ կբարձրացնի։ Նա ինչ էր ուզում քեզանից, ո՞վ էր դա։ Ինչ է պատահել։ Ինչ է եղել, Նատաշա ջան։ Ինչ էր ուզում աղջկան։ Ոչինչ, խուլիգանի մեկն էր, կպել էր աղջկան ու վերջ։ Համո, պետք չի։ Խուլիգան։ Թաթուլ, Զգալա բռնի դրան։ Պետք չի։ Ինչու ինչ ասացի։ Պետք չի, քեռի Համո, սպասեցեք, դե Համո, շեղավ այս չափ։ Համո, զսպե քեզ։ Այ, գնա գործի թե։ Համո, Երվանդ, այդ գործ չունեք, ես նրան ցույց կտամ։ Թաթուլ, տես, չփախավ, էլ, այդ, ես շատ եմ հարգում, բայց մի խառնվի, գործ չունես։ Լսեք, ընկեր Թաթուլ Փափախչյան և ընկեր Հմայակ Ստեփանյան, դուք ինձ այս քաղաքի մեջ խայտառակնելու իրավունք չունիք, ինչ եղել է, ինչ պատահեցավ։ Տղան կուզե ծանոթանալ երիտասարդ աղջկա հետ, ինչ վատ բան կա։ Իսկ եթե նա խուլիգան է։ Ո՞վ ասավ քեզի։ Դե լավ է։ Վայրենի եք, ինչ է, փայտնարեր ընկերես հրապարակ։ Ամոթ չէ։ Ամոթ։ Է, ինչ ես ասում է։ Թաթուլ, դուք ճիշտ չեք։ Խուլիգան էր։ Բա ինչի փախավ։ Քեզ ո՞վ ասավ, որ խուլիգան է։ Այ մարդ խանութի վարիչը չասեց, որ խուլիգան է, հա։ Քեռի Համո, նա խուլիգան չէ։ Պետք չէ, Նատաշա։ Է, խուլիգան է, խուլիգան է, Է, բավական է, եղբայր, երթանք ոստեն։ Բավական է։ Դե լավ, հա, գնում ենք։ Տեղում բռնացել ենք։ Բռնելու է։ Աթուր, բավական է, ասիկ։ Հերիք։ Ո՞ւր ես կորել, քո պատճառով մեքենաները կանգնել են։ Ասացիր կես ժամով ես գնում, մյուս անգամ էլ կխնդրես, թույլ կտամ, բա չէ։ Նատաշան էստեղ լիներ, դու մեր պետքն էլ չէիր լինի։ Առաջ կար, հիմա չկա։ Էլ ինչ եք իզուր խոսում։ Տեսեք, հիմա տեսեք ինչ օգնական ունի։ Ոչինչ, դեռ սպասիր, մեկ էլ տեսեր, սա էլ որոշել սովորել։ Լսիր, տար սրան իմ մոտից, թող գնա գաճ սկսել սովորի, մի ամսում ոչ մի բան չսովորեց։ Վալենտինա, տեղավորվիր մեզ մոտ, նա քո գինը չգիտե։ Դե բարձրացիր, բարձրացիր։ Լսում եմ։ Իսկ գուցե գնամ գաճ սկսողների մոտ։ Չէիր կարող մեքենան գործի գցել։ Չէի կարող։ Ներեցեք, այստեղ պիտի Հայաստանից խոհարարներ լինեն։ Սպասեք, լուսանկարը կփչացնեք։ Դուք ինձ ներեցեք, բայց ես անպայման պետք է գտնեմ այդ հային։ Յա, Նատաշայի պարավը չի Համո, ուր ես, Համո, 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 Ընկեր Համո, ես ամբողջ օրը ձեզ եմ փնտրում։ Ինչ է պատահել։ Չգիտեմ, ինչպես ասեմ, ախր դժբախտություն է։ Ասա, ասա, ոչինչ, Ես երևի Դե խնդրում եմ, մի բղավեք։ Գնանք այստեղից, ես ձեզ ամեն ինչ կպատմեմ։ Լռություն։ Մորաքույր Կլավա, էլի կտրվեցի, ոչ մեկին չասեք, մնաք բարով։ Բան չեմ հասկանում։ Նա ծնողներին խաբում էր, որ սովորում է այստեղ։ Բա մի տարի ի՞նչ էր անում։ Աշխատում էր։ Որտե՞ղ։ Շինարարությունում Վոլոդյայի հետ։ Ես էլ եմ մեղավոր, ես այն ժամանակ պիտի ծնողներին ամեն ինչ գրեի։ Համո! Խնդրում եմ, բոլորը զբաղեցնեն տեղերը, կենտրոնանան և աշխատեն ըստ հանձնարարված Ընկերներ, չի ծրագրի։ կարելի այսպիսի խմբով գնալ։ Շարքով գնացեք, որպեսզի գեղեցիկ լինի։ Խնդրում եմ, շարքերը պահպանեք։ Շարքերը պահպանեք։ Ախմազովն ու Իմամբաևը չեն երևում։ Նրանք առջևից են գնում, տես, սա Համո, Ստեփան է, ամենից առաջ Համո, ուշ կարգապահություն։ մնացինք։ Համո, շարք մտիր, ուշ մնացինք։ Երվանդ պապի։ Սպասիր, վատ բան ա պատահել։ Գնացեք ջուրը դրեք, գալիս եմ։ Ընկեր Համո, հիմա ի՞նչ անենք։ անենք։ Գնացեք ու ինձ տանը սպասեք, ես էստեղ պրծնեմ, թե չէ կգամ մի բան կանենք։ Շատ լավ։ Ինչու երաժշտություն։ Վասիլի Վասիլիչ, մենք պատրաստ ենք, կարելի է սկսել։ Վաղուց պիտի սկսեիք, ինչու եք դանդաղում։ Այս վայրկյանին։ Խայտառակություն է։ Այսքան կարելի է սպասել։ Ինչքան կարելի է սպասել։ Ուշադրություն։ Ուշադրություն, սկսում ենք։ Ուշադրություն, սկսում ենք։ Աբո ջան, էլի եմ ասում, գնացած կլինի իրանց տուն։ Ռոստով։ Պարավն ասում ա, նա տուն չէր գնա ամոթից։ Էս մի տարի ա ծնողներին խաբել ա, թե սովորում է։ Ջահել երեխա, վախենում եմ գլխին մի փորձանք բերի։ Համո ջան, ես կուզեմ այս խնդրին հոգեբանական տեսանկյունէն մոտենալ։ Մոտեցի։ Հոգեբանորեն այս խնդիրը կը կոչուի dépression psychique très léger։ Քանի մը ընտիր դեղահատ կընդունի, ամէն բան կանցնի ու կերթայ։ Մանաւանդ Նատաշան նրբազգաստ հոգի ունեցող աղջիկ մըն է։ Հապա՞։ Այ մարդ, դու ինձ ձեռ ես առնում։ Ես ասում եմ երեխան կորել ա, ասում ա թող դեղ խմի։ Օ, ես ներողություն։ Բա չէ, ես ներողություն։ Նիկոլայն ա մեղավոր։ Ասա աղջիկ երեխա, թող կողքիդ նստի էլի, ինչ ա, Ռոստովում ինստիտուտ չկա, չէ, իմ աղջիկը պիտի Մոսկվայում սովորի։ Ացա մի գնա։ Պատահի, աղջիկը կը կորի էլ կգտնվի, է։ Դե դու ինչ ես սարսախ, սարսախ դուրս տալիս։ Լավ, ես էլ ներողություն։ Իմ կարծիքով կրակը քիչ... Դու կրակի հետ գործ չունես, հեռու, հեռու։ Համո, այս մթնոլորտի մեջ կերակուր եփել չըլլար, ջանս, չըլլար։ Երվանդ ջան, թող որ հանգիստ գործ անենք, էլի։ Տեսեք, մայստրոն է գալիս։ Երվանդ Բաբեիչ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Տեսնում եք ինչ հպարտն է իմ մրցակիցը։ Կտեսնեք, թե մյուս պատվիրակությունները ինչպես կենտրոնացած կաշխատեն։ Մայստրո, զահը տարավ։ Կհասցնենք։ Չեմ հիշում, այ բարդի բար գցեցի, թե չէ։ Չէ, Համո ջան։ Հա։ Չէ, չեմ գցել։ Առ գցի։ Հաստատ գիտեմ, բոլոր կծու ճաշերը կտրում է։ Տանն էլ չի կարողանում կծու։ Սա բիբարները մեջտեղի հանեցեք։ Ինչի՞։ Հավաստի աղբյուրները տեղեկացած են, որ ժյուրիի նախագահը կծու է բոլորովին չախորժիր։ Պետք չէ, եղբայր, թող առանց կծու լա, գործ չունենք։ Համոն քուֆթա բոզբաշեփի առանց կծու բիբար։ Հա, էլի։ Քեզի գաղտնիք մը ըսինք, ինչու կը պոռաս։ Արա ախպեր, քո գաղտնիքն էլ քեզ, քո ճաշն էլ քեզ։ Սպասի, Համո, Համոն կապ, Համո, սպասի, Համո, Համո, խաբեխություն մի արա։ Համո, սպասի, մի հանի։ Եղբայր, եթե ես երկու խոսք ըսելու իրավունք չունիմ, եթե պիտի ինքնագլուխ գործեք, եթե իմ խոսքը ձեզի համար նշանակություն չունի, ինչ պատվիրակության ղեկավար եմ ես։ Ախպեր, ինչ ես, աս չի ուզած, ահա, աս չի, մայստրո, նետեմ, հա, առաջին անգամն եմ ճաշ եփում։ Չեղավ, չես կարա համոզես։ Գնացի ես։ Հեղինակը։ Հեղինակը։ Գումարը շատ ենք դրել։ Աս ինչ պատահած էր։ Ըսեք հիմի Խաչատրյանին ինչ պատասխան պիտի տամ։ Մարդը չես էր, մաեստրո, փորձված մարդ, ասանք կղեկավարեն։ Շիտակը կուզեք, ես ալ նույնը կսեի։ Վերջ վհատության, ով անկարող է հպարտորեն, արժանապատվությամբ կրելու յուր տապալումը, արժանի չէ հաղթելու։ C'est la vie, Թաթուլ։ Հիմա քու կին հերթն է, եւ ես պիտի խնդրեմ, որ քու կին հոգեկան վիճակի նախապատրաստությունը ինձի վստահես։ Համաձայն ես։ Երթանք զվարճանանք։ Երվանդ Բաբևիչ, միևնույն է, իմ սալատն է մրցանակը շահելու։ Սիրելիս, ատիկա հայտնի չէ։ Հանդուգն պատանյակ է։ Համաձայն չես ինձ հետ։ Բայց ասում են սալատ լավ ա սարքում։ Չեմ հավատար։ Ինչու՞։ Լավ կերակուր պատրաստելու համար երկու բան պետք է. համեստություն եւ փորձ։ Է, ոչ մեկը ունի, ոչ մյուսը։ Ինչ եղավ, շարժենք։ Երթանք։ Սպասիր։ Ո՞ւր ես շտապում, Բաբևիչ։ Սանձն էստեղ տուր։ Ասա, սլանանք։ Դե հիմա պինդ բռնվեք, գնացինք։ Նու! Վայելե! Վայելենք, մաեստրո ջան։ Երվանդ, Թաթուլ, էստեղ եկեք։ Հիմա դուն համոզվեցար, որ ես քո վերեն եմ պատմում, համոզվեցա՞ր։ Չկա, մաչան։ Չկա ու չկա, ոչ մեկն էլ չգիտի, թե տերեխեն ուր ա։ Մի քանի հասցե իմացա։ Հրես, էս ինստիտուտն ա, էս էն պարեկող թիթիզի հասցեն ա։ Էս էլ Վոլոդիա ա, ինչ ա։ Հիմա թե ընկերներ են, խռով են, ինչ են, բան չհասկացա։ Ժողովուրդ, ասում եմ, էդ ինստիտուտի հասցեն տվեք ինձ, գնամ հետները կարգին մարդավարի խոսեմ, թող երեխուն ընդունեն, ինչ ա եղել։ Կզարմանամ, ազնվորեն, ամեն